Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք, հուսով եմ, որ դուք էլ եք լավ։ Դե ինչ, ժամանակը եկաւ, տան ուտելիքը վերջացավ, այն որ ասում ա հերիք եղավ, գոլ եղավ։ Հիմա նորից անցնում ենք առևտրի, ուզենք թե չուզենք, բայց պետք է առևտուր անենք, քանի որ ուտելիքը սովորություն ունի վերջանալու։ Մենք էլ ուզենք չուզենք ու սովորություն ունենք ուտելու։ Ողջույն բոլորին։ Ցավոք սրտի ասում սովորություն ունենք ուտելու։ Ուր էր, օրինակի համար, աշխատավարձի նման ելներ, ամիսը մի անգամ ուտեինք։ Հետաքրքիր կլիներ, չէ՞, ժողովուրդ։ Բայց չէ, չի լինի այդպես։ Հենց որ գնում ենք, հա, ձեր սալյակը շատ է շուխուր անում, աղմկում։ Գնացինք, լավ, եկանք տեսնենք, բայց ահավոր մարդաշատ ա, ոնց հասկացանք խանութը։ Տեսնենք, հուսով եմ, որ դա մեզ չի խանգարի, որ փոքրիկ առևտուր անենք և իհարկե ձեզ հետ։ Ու քանի ա 8 սուրտ ա, վազեցինք։ Поехали։ Այ մեծ մարդը խաղում ա, ներս ենք մտնում ու եթում ենք մսի բաժին։ Պարուսակն է ստուգում։ Ուզում ես միանգամից հաց վերցնենք, նա ծաղիկները նկարեն, ինչպես միշտ, սիրուն մեխակներ են։ Սրանք արդեն մի քիչ հոգնել են, վերևինները, դրա համար է երկուսը գումարած, մեկ անվճար է։ Սրանից մենք ունեինք Ռուսաստանում մեր տան դիմացը, աճում էր այս ծաղիկներից։ Գնացինք Արմենը հացի մոտ, մեզ ա սպասում ժողովուրդ։ Ահա, տեսնենք ինչ հացիկ ենք վերցնում։ Սրանցից, հա։ Ես այս հացերը ոնց չեմ սիրում, բայց լավ, արի մի հատ սրանից վերցնենք։ Բայց նայ քիչ կարմիրը լինի, տենց ավելի լավ ա, հա։ Էն չոր հացից չկա, մի հատ էլ էն մեր հացից վերցնեինք։ Հա։ Այն ներքևը ինչ ա, հələ նայ։ Սրանք ա։ Հա, հա, օ, ինչ լավ կարմիր ա, հա, հա։ Գտանք, գտանք, բայց կտրենք էլի։ Թե մենք տունը կտրենք։ Ես չի կտրեմ։ Լավ, մենք տունը կտրենք։ Օ, լիքը կա, նայ, հեսա էլի կա։ Հա, էս ոնց ա, այս անգամ հատուկ մեր համար վառել են, բայց դե մենք այսքան չէինք պատրաստվում առնեինք։ Իզուր եք վառել այդքան շատ։ Հիմա գնանք բաները նայենք, հացերը։ Հա, եթանք տեսնենք, միս կա։ Սրանք համով են։ Մալինայով ա։ Հա։ Բայց այդ հետո կորոշենք։ Սկզբից գնանք, ինչ խոնձած հավի հոտ եկավ։ Աչքիս տեղում խանձել են, եփել են։ Հոտը ուժեղ էր։ Հա, ես էս սոխն էի ուզում նայել, տեսնել։ Բայց երևի կիլոյով սոխը կվերցնեմ, նայել։ Գնանք հավի կրծքամիս էլ պետք է առնեմ։ Մսերն էլ են ոնց որ դատարկ, գիտես։ Դատարկ ոնց որ լինի ամեն ինչ։ Բդիկներն ա։ Հավի դոշն ա, բայց չէ, սի հավի դոշ չի։ Այսինքն հավի կրծքամիս կարելի ա Lidl-ից էլ առնել, Lidl-ում լավն ա, եթե լինի իհարկե։ Կարելի ա գնալ Lidl։ Օ, հես են տավարի մսերը, ստեղ են ոնց որ թե։ Ստեղ ա։ Սենց կտորներով։ լավ կտորներ ա, վատը չի երևում։ Սա վերցնենք։ Սա վերցնենք, սենց երկու հատ բավական ա։ Գնանք խոզի միս վերցնենք։ Խոզի միս ա, ֆիլե, այ սենց ֆիլեներ ա ինձ պետք։ Սրանք էլ ա։ Չէ, ինձ այ սենց ա պետք, որ ես աղամ։ Մի րոպե, մատս գուշ։ Հեսա, այ սենց ինչ որ։ Որ մի հատ, մեկ, մի հատ է վերցնեմ ու վերջ։ Սրանք էլ ա։ Հա, լավ ա, հերիք ա։ Հավի կրծքամիս չկա, բայց ոնց հասկացա։ Պիտի լավ չի։ Հա, հələ գնանք նայենք, տեսնենք կա, այս դիմացը, չէ՞։ Դատարկ ա, հա, խանութը։ Ինչու՞ տենց դատարկ։ Ահա։ Այս սրանից այստեղից։ Երկու հատ վերցրու էլի։ Մեկ, էս էլ երկու, ահա։ Ժամկետը մի հատ նայենք, մենակ շատ մոտիկ չլինի։ Ա, լավ ա, 19, 19, օքեյ, լավ ա։ Չգիտեմ, բուտիկ վերցնեմ։ Չէ, չէ։ Չեք ուտում, հենց էդ ա, գնանք կարագ վերցնեմ, արմ։ Տունը մի գրամ ալյուր չունեմ։ Առաջի անգամ ա, որ իմ ալյուրը վերջացել ա։ Վերջի ալյուրով խմոր եմ արել։ Դա կտեսնեք հաջորդ վլոգում։ Ու այստեղից բան պետք ա վերցնեմ, գիտես։ Արագ վերցնեմ։ Հաջորդ վլոգում կտեսնեք։ Մի հատ սրանից, հա։ Էս ինչ ա, ժամբոն։ Էսի մի հատ վերցնենք, կարող ա դուները գա։ Չգիտեմ։ Ուրիշ ինչ ես, դու էս խոզետներից էիր ուզում, ա? Սրանցից, չէ՞։ Փակեմ։ Ա, էս սրանցից դե մեր վերցնենք։ Սի Արմենի Սամոյի սիրածն ա։ Լավն ա։ Սիրածը չի։ Սիրածը չի։ Լավ, նախընտրելի երշիկն ա։ Ահա։ Ստեղից գնացինք։ Ա, բանից էր ուզում Ալյոնան, այն որ սարքել էի սասնցքիով։ Բեր մի հատ վերցնենք։ Այսենց սարքենք, երեխեքը սիրում են սլայոնի խմորով։ Հա։ Գնացինք։ Թե ստեղից նայեմ, վերցնեմ, հələ սպասի։ Նայ, ստեղ սենց կա, հա։ Ինչ կա։ Բայց, հա։ Ջամբոն։ Ջամբոնը։ Ստեղ 4 հատ ա, ստեղ քանի հատ ա, 2 հատ։ Բայց ֆիլմի է։ Հա, ավելի լավ, հələ պայ։ Չեմ հասկանում, մի մեծ կտոր ա, թե տրանշն ա, հա, հաստոտ ա, հա, կտրած ոնց հասկացա։ Լավ, բեր մի հատ սրանից վերցնենք։ Չես կտրում։ Չէ, ինձի պետք ա օբշի մեծ։ Լավ, էդի տենց վերցնենք, կարող ա ուտեն երեխեքը։ Չես կարող։ Կարան։ Ինձ այ սենց ա պետք ավելի շուտ։ Այ սենց։ Ահա։ 40%, 40 սանտիմ ռեդուկսիոն կա վրան։ Էսիկ եղավ։ Հիմա կաթ ունենք հələ, ալյուր ա մեզ պետք, ալյուրի բաժինը Lidl-ից վերցնենք, կլինի, չէ՞, հաստատ, բայց Lidl-ում ալյուր։ Գիտեմ, բայց Հա, գիտեմ, որ պիտք ա մտնենք։ Պանիր։ Պանիրը ստեղից երևի, հա։ Պանիր։ Ֆետա պանիր ա պետք է, որ դու ուտում ես։ Bonjour։ Մեր խանութի հաճախորդներից էին։ Այո։ Հա, վերցրու, մի հատ ես էս պանիրից վերցնեմ, Սամոն սիրում ա։ Այս սրանից Սամոյի սիրած պանիրն ա։ Պանիրները ստեղից էինք, չէ, վերցնում, հա։ Ստեղ կա քաղցուղինը հենց, նայ։ Դե բան, օծյա։ Քաղցուղինը։ Fromage brebis, հա, ճիշտ ես, հա։ Հա, էսի վաշը։ Միակ, հա։ Երկու հատ ուզում ես վերցրու, հերիք ա։ Տունը մի հատ էլ ունենք։ Մոցարելլա ունենք, գնանք, ձու ա մեզ պետք։ Էս կողմով, չէ, երևի գնանք։ Հա, կարագ մեկ էլ։ Կարագը էս կողմն ա երևի, թե չէ։ Կարագը, հա, ոնց որ թե ստեղ ա, հա, հեսա ստեղ ա։ Հա։ Գնանք կարագ վերցնենք։ Յոգուրտները կարող ա երեխեքը կարոտած լինեն ուտեն, գիտեք։ Եկեք վերցնենք, մարդ մեկ էլ տեսար կերան, կարոտած եղան։ Երկու հատ հերիք ա։ Մի հատ էլ տունը ունեմ, հələ որ կարագ այդքան չեմ օգտագործում։ Ահա։ Զգուշ։ Հա, զգուշ է։ Ձու, մեկ էլ լավ, էդի Lidl-ից։ Ձու։ Արմ, երևի ստեղից, որովհետև լինում ա, որ Lidl-ում չի լինում, գիտես։ Մարդ ես, այն որ ասում ա, на всякий случай, bonjour. Vous allez bien? Ça va, merci. Այսօր սա հաճախորդներին ես ստեղ տեսնելու եմ։ Հավեսի են ընկեր, եկել են խանութ, չեմ հասկանում։ Հա, տենում ես, даже ստե ձու չկա։ Լավ, եթե չեղավ, Սամոյին կուղարկենք։ Հələ ստե ժողովուրդ, հա։ Եթե չէ, մեր խանութից կուղարկենք, ոչինչ, Սամոն կառնի։ Ничего страшного, մի հատ էսի տեսնենք ինչ ա։ Լավ չէ, Lidl-ից փոքրիկը կառնում, էսի շատ ա մեծ։ Դե գնանք փիսիկների կերը վերցնենք արդեն, արմ։ Հա, չէ, էսի չէ, էս սրա փոքրները։ Ստեղ էլ չնայած կլինի։ Հեսա, բայց ոնց որ թե մեծ ավելի ա ձեռք տալիս։ Ինչ անեմ, մեծ վերցնեմ, ժողովուրդ, ինչ եք դուք կարծում։ Լավ, Lidl-ում կնայեմ, Lidl-ում էլ ա լինում։ Արի գնանք փիսիկների կերը վերցնենք, որտեվ մեր փիսիկները այսօր սոված են։ Այսօր իրանց վերջի կերը կերել են ու սոված չեն, բայց իրանց կերը որ չեն կերել, օ, այս պանիրներից է կա, գիտես։ Ինչ է սարքել պանիրը։ Ոչ մի բան, են, բան պետք է սարքենք երեխեք հետ, հերիք արի լավ գնանք։ Էսի հələ նայի, էսի օրինակ տավարի է։ Դե հա, 131, հա, էսի է։ Էլ վերցնենք, էսի ավելի լավ է։ Հա, հա, վերցնենք, լավ, մի հատ էլ դրանից վերցնենք։ Հա, ինչ է ասում։ Սամոն ա զանգում, բայց չենք ուզում Սամոյի հետ հիմա խոսանք։ Պետք է, բայց մտածում էի Lidl-ից առնեմ, ինչ ա ասում ստեղ, 3,29, բայց էժանացել ա, գիտես։ Վերցնենք, էլի մի բան կսարքենք։ Ամեն դեպքում չէ կարող ձեռքս պլոմ ընկնի։ Հարցնում էի, գիտեք ինչ մասկարպոնե եմ օգտագործում, ցույց տամ։ Էսի կախվողինն ա, եթե ստեղ եք ապրում, Ֆրանսիայում, չնայած Հայաստանում է կախվող կա։ Բայց Ամերիկայում չգիտեմ, հələ գրեք իմանամ Ամերիկայում կախվող խանութ կա, կախվող։ Հա, ոնց կարող չէ։ Ռուսաստանում կլինի, ինձ թվում ա, եթե թարգմանեն կախվողը, անում ա перекрёсток, բայց չգիտեմ, կլինի թե չէ։ Հայերեն ո՞նց է թարգմանում կախվողը, չնայած Հայաստանում հենց գրում ա կախվող, չէ՞։ Հա, Ռուսաստան կարող ա։ Հայերեն ո՞նց կթարգմանեն перекрёсток։ Խաչմերուկ, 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 հա, հա, հա։ Ես ասեցի, ես ասեցի, դու չասեցի, ես ասեցի։ Լավ, գնացինք փիսիկներին կերը վերցնենք։ Սամոյին всё-таки պատասխանեցի, որովհետև տրիվոգա էր դրել իմ տղեն։ Գնացինք ժողովուրդ։ Փիսիկների ճաշիկներն էլ առնենք, երևի թե ստեղից всё, կգնանք Lidl, Lidl-ից ինձ ալյուր ա պետք, ձեթ, համեմունքներ, բավականին շատ բան ունենք գնելու, բայց Lidl-ից։ Այնպես որ Գնում ենք Lidl։ Խալիքների բաժինը դատարկ է, չէ՞ խանութը արում։ Ժողովուրդ, նայեք, պիսո։ Bonjour։ Լավն է։ Ֆելիքս։ Սուրպրիզ արեց։ Լավն էր։ Ֆելիքս։ Salut Ֆելիքս։ Как раз պիսոյի համար է, էլի։ Լավն է։ Նայեք, ժողովուրդ։ Իր համար խանութի մեջ ֆրֆրում է։ Էսի խալիքներ բաժին ենք մտել։ Ինչի՞ չանեմ, դրածը անելու համար։ Էսի պիստալետի համար է։ Գիտեմ։ Ի դեպ, ինձ իմ ժամացույցի համար էլեմենտ է պետք, գիտես, այն ժամացույցս կանգնել է, էլ չի աշխատում։ Ասա։ Մանր էլեմենտներ, Սամոյին լավ կասեմ, թող զակաս տա։ Հիմա հովես չկա ժամացույցի էլեմենտ ման գալ ստեղ։ Ստելա, նույնիսկ էս բաժինն է դատարկ, որ միշտ լիքն է ամեն ինչով։ Դատարկություն։ Նասկի, հա։ Ինչ է։ Դե փողոցները սա փակ է։ Հա։ Ա, բանի համար։ Սաները փակ են, սրանք, հա։ Չէ։ Չէ, էսի մեծ է, մեծ չի, մեծ է, մեսի։ Հա։ Հետաքրքիր տետրակ է։ Էսի ժամացույցի չի, էսի մեծ է։ Մագնիս է ասում։ Ау, просто, ա, պարզ է։ Հա, լավ բան է, բայց գիտես, խալեձենիկին թուղթ բան կպցնես, փոքրիկ։ Հոպ։ Սա մեր սենց բան պետք է, մեր համար։ Չգիտեմ։ Ես չգիտեմ։ Հեռախոսների համար չխոլներ, նաուշնիկի համար։ Էս ինչ մեծ է, էսի եղբորների համար չի ստանում։ Ավտոյի հետ, ուզում ես։ Ավտոյի հետ։ Բայց լավը կլինի էսի։ Չի բա։ Ու չլինի։ Բա։ Ուզում ես մի հատ վերցրու, լավ։ Կապուտ նայ, Էսի ծով է, էսի չէ, լավանդ չեմ ուզում էլի, ես լավանդ սայլակային տեղ է, այո։ Հա, ծովային հոտ։ Չէ, վանիլ չեմ սիրում։ Էլեն կներես, ես գիտեմ, որ դու վանիլի հոտը շատ ես սիրում, վանիլինի, բայց ես այդքան չեմ սիրում։ Հա։ Հա, չէ։ Սումշկա։ Հոպլա, գնացինք։ Այստեղից վերջ։ Օ, էսի մեր տուփերից է, հիշում ես, Սար, որ ասի լավ տուփեր ես առել։ Այստեղից էի առել։ Լավ չի փակվում, բայց լավ է փակվում, պրոստը լավ պետք է փակենք։ Հա, չէ։ Էսի ինչ է։ Չէ, պետք չունենք տունելը ձեռքի սապուն։ Սի աղա, հա, դուշի, վաննայի աղեր ա ոնց որ թե, բայց ես ունեմ։ Շատ լավն են, առել էի էլի քաղվողից։ Ստեղ բան չկա։ Հա, էդի պետք է հետո մտնենք, արի փիսիկների կերը վերցնենք սկզբից, նոր գնանք մտնենք այդ բաժին, էլի։ Իմ սրանից ունեմ, բայց չեմ օգտագործում։ Այս սենց բանտիկ գլխի համար։ Մասկա դնես լվացվելուց, բայց դե սկի չեմ էլ հիշում, վերևը դրած է, իմը ռոզվի գույնը։ Էսի չենք ուզում։ Դրանք անորակ բաներ են։ Не надо нам, не надо։ Էժան է, գիտես, 1,50 է, ուզում ես վերցրու երկու հատ։ Էս երեխաների համար է, մի քիչ ուրիշ ձևի է, բայց դե էլի կլինի։ Երկու հատ վերցրու, կօգտագործենք, դու ներս կգաս, Սամոյին կասենք, կգա էլի կառնի։ Դիր։ Գնացինք փիսիկների բաժին։ Օ, էլեմենտները ստեղ է, ուզում ես արի մի հատ նայենք, էլի ժամացույցի էլեմենտ։ Էլեմենտները։ Դեմ դիմաց ենք ընկել, как раз։ Այստեղ են, չէ՞։ Էսի ա ոնց որ, այս, հա։ Շատ է էդի, հա, գիտեմ։ Հատով են ծախում, բայց ուրիշ Energizer պարտադիր չէ էդի լինի։ Քաղվողի ֆիրման չկա։ Լավ, բանից կվերցնեմ Amazon-ից։ Մի հատը համարյա 4 եվրո է։ Գիժ են։ Հասկացանք, հա, բայց չասեցինք, հա։ 4 եվրո մի քիչ շատ է։ Արի, արի, գնանք Amazon-ից կպատվիրենք ավելի էժան։ Չսիկների բաժին են կողմն է։ Ա։ Լավ։ Օ, խաղի համար է։ Սենց գնանք։ Այ։ Էսի մեր նյութը լցնելու այս սրանով ենք զապրավկա անում մեր պլիտան։ Էս սրանի չի, որ մենք առնում ենք։ Հա։ Օ, էժան է էսի ավելի, բայց կարող է որակը լավը չի։ Որտեւ մենք 40 ենք համարյա տալիս, բայց էսի 24.99, մենք համարյա 40 ենք տալի։ Հես է։ Էս նույնիսկ չենք առնում։ Չէ, խաբեցի ժողովուրդ։ Մենք 40 չէ, հա, չէ, էսի սրա գինն էլ չի։ Խաբեցի։ Խաբեցի, խաբեցի, ուրեմն էժան չի։ Այդքան էլ առնում էինք, հա։ Ո։ Գնանք փիսիկների բաժին։ Լունայից պետք է համով բան առնեմ։ Այսօր մեծ փիսոն Լունայի աշկին ա բոքսը։ Փոքր փիսոյի աշկին։ Անշնորհք փիսո, անշնորհք։ Իրանց բան էլ ա պետք, գիտես, հա, այս Ֆելիքսն ա, էլի փիսիկը ֆռֆռում ա։ Բայց մեր կատուները դրանցից չեն։ Դրա մենակ խոկետներն են։ Հա։ Եմ Հո տոնածառը, էլ ով դիմանա, որ տոնածառ չլներ, փիսոն չէր ուտի։ Չէ, սրանցից չեմ ուզում, իրանք էլ մյուսից են ուտում։ Արի, այստեղից։ Դրանցից չեն ուտում։ Այս սրանից եմ ուզում։ Այս սրանից։ Հավեսով ուտում են։ Օ, հեսա, ինչ եմ տանջվում։ Մի հատ սրանից։ Մեկ է ստիկ են սիրում։ Այս խոկետները այդքան լավ չեն ուտում։ Ստիկերը վերևն է հեսա։ Ահա, այսի են սիրում շատ։ Մեկ է բանը խոկետ վերցնենք։ Ճաշիկն էլ փոքր փիսիկը այդքան լավ չի ուտում։ Հեսա, հենա ձուկիկով։ Չէ, մսովը որ առանք կեր, հա։ Հա, բայց մենք անդադ փոխում ենք, հիմա էլ ձկովը վերցնենք, անդադ նույնը չուտեն։ Ահա, էսի լավ է։ Էսի ձկովն է։ Ճաշ, որ ճիշտն ասեմ, լավ, 3 հատ այդքան լավ չեն ուտում։ Իջել է գինը, թե ինձ է թվում։ Ֆիլե ոնց որ իջել, իջացրել են գները, հա։ 1 եվրո չէր, առաջ ավելի թանկ էր։ Ոնց է իջացրել են 1.39, 1.49 էր։ Հետաքրքիր է։ Йո։ Okay, 3 հատ է սրանից։ Լավ, գնացինք, մնացածը Lidl-ից արդեն արմ։ Հա, վсё, գնաց։ Մոռացել էի, այ, հա, այս կապույտից է մերը։ Հա, տես կապույտից վերցնենք։ Սպասի, էդի ա, թե էսի ա, այ սենց էր ոնց որ, բայց խի այս երկու հատովն է, երեք հատովը չի։ Как раз, էսի ա։ Բայց Մաքսի փակ գրած չի։ Հենա, երկու հատ ա։ Հա, նկարած է, այս գրած։ Հա, բայց երկու հատ ա։ Երեք անգամ, կարա երեք անգամ լինի, կամ երկու հատ սենց։ Երկու հատով սենց։ Երկու հատ։ Հա, բայց մենք կրիստալովը լավը չի, էսի էն ա, որ հետո լվացանի վրա սաղ կապույտ կետիկներ ա թողում։ Էդի չենք սիրում ոչ մեկս, դաժե ատամների վրա ոնց որ մի տեսակ տարօրինակ հետք թողի, ինչքան էլ լվանում ես։ Ստից հա, հլարի այ սրանից չունենք, հա, օ, սալֆետկա, սրանից էլ չունենք, как раз, ինչ ա ասում, հա, էսի չէ, էսի, sur le deuxième։ Սրա վրա երկրորդը ավելի էժան ա գալիս։ Երեք երկու հատ վերցնենք, լավ որ էժանացրել են։ Հա, մեկ էլ արմը։ Շամպույն, լավ, հələ շամպույն ունենք, գել դուշ ա պետք, մենակ այն կողմ գնանք գել դուշը նայենք։ Սալֆետկա Lidl-ից էլ կարանք վերցնենք, չէ՞։ Օ, բանը նայ, երկրորդի վրա էլի, բայց 50 լիտրն ա, սա։ Հələ բեր նայենք, որտեվ պետք ա մեզ արդեն։ Հեսա 30։ Հո լավ ա, երկրորդը, հեսա։ Հեսա 30, հա, երկրորդը 1.7, երկու հատ վերցնենք, լավ ա։ Էսի ահագին կգնա մեզ կակլազ։ Ահա, գնանք մի հատ գել դուշերի բաժին ու դուրս գանք։ Ուզում ես սենց ուղիղ արդեն գնա։ Սի մազի ներկերն ա, ժողովուրդ։ Երեկ ներկել եմ իմ մազերը, ես երեկ ներկել եմ, երևում է, թե չէ, կերևա երևի, թե այստեղ նայեք։ Սրանք շամպուններն Ստեղ շամպուններն ա, մեզի գել դուշն ա պետք, գել դուշն է։ Մի քիչ էլ սևացած ա մաշկս, բայց ոչինչ։ Կանցնի։ Սապոն, ուզում ես, հա, սապոն էլ ա պետք, սովորական է սապոն։ Չէ, ունենք, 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 պետք չի։ Հա։ Դուք փակած ունենք էլ սապոն։ Այո։ Իսկ եթե ունենք, ինչի նորից առնենք, չէ, ժողովուրդ։ Սա այդ գել դուշ ընտրենք, այն կողմն ա։ Այստեղ ա, մի քիչ առաջ գնա։ Հələ էս վերևինը մի հատ կտաս, հոտ քաշեմ։ Ինչա որ։ Փուֆ։ Ես հասկացա, փուֆ էր սխմի։ Հո լավանդա էր։ Էս էլ չէ, էսի չեմ ուզում, մի հատ այի հոտը ես չեմ կարում տանեմ։ Էդի նույնն ա ինձ թվում, ահա։ Թե չէ։ Օրիգինալ։ Նույնը չի։ Չէ։ Body wash։ Չէ, տուփը լավն ա։ Հիշում ես, Հայաստանում ենք մենք սենց տեսել։ Ես էլ ասում եմ, այս տուփերից որտեղ եմ տեսել սենց։ Հայաստանում եմ տեսել, բայց Հայաստանում տեսականի շատ է։ Այն դեից, եթանք մեր Նիվեան, եթե եղավ, վերցնեմ։ Անցած անգամ վերցրինք, կոդը չանցավ։ Հələ տեսնեմ կա, թե չկա։ Կա սենց, բայց այնի ուրիշ էր։ Թե դավ էր։ Այ հələ մի վայրկյան կարծեմ այս տակից էր, այս էր։ Հələ մի հատ կբացես։ Էսի բան ա ոնց որ։ Ահա։ Եթե էդի ա հոտը, տակից մեծը վերցնեմ, հələ։ Հա, այսի ա։ Փակի, ես մեծը վերցնեմ։ Ահա, մի հատ սենց մեծ վերցնենք։ Սրա հոտը լավն ա, 0% սուլֆատ, չգիտեմ սուլֆատը որն ա, ժողովուրդ, վերցրեցինք։ Հա, վсё, գնացինք։ Շամպույնը հələ ահագին ունենք տունը, պետք չի։ Անցած անգամ սրանցից էի առել, էսի աղն էր, վաննայի, էս էլ փրփուրը, շատ անուշ հոտ ունեն երկուսն էլ, որ լցնում ես, հոյակապ։ Ես արդեն երկու անգամ օգտագործել եմ, էս երկրորդ անգամ Կապտագուն որ գնացինք, տեսաք, մեծ վաննա կար, լցրեցի աղն ու փրփուրը ու սուզվեցի մեջը։ Վсё, գնացինք ժողովուրդ, ստեղից հելանք, եթանք մտնենք Lidl։ Թափառիկները։ Լավն են, ստիլիկ։ Այս ծաղիկները իսկական չեն, ի դեպ։ Էլ աշկեր են վրեն կպցրել։ Վсё։ Մնացածը Lidl-ից արդեն կառնեմ այնտեղ։ Էս ինչ հերթ ա։ Ասի Արմեն ուր ա։ Ժողովուրդ, հələ հերթը նայեք։ Զգացիք, աշկիցս այսպես արցունքը ծորեց։ Արմենը լի չի տեսա, Արմենը տենա, Արմենի երկու աչքից արցունք ծորալու։ Հերթը տեսել ես։ Համբերություն մեզ, կհանդիպենք Lidl-ում։ Պոմնոազետա գրած։ Իսկ հա։ Հա, էս։ Օ, ստեյց էի քաշում։ Ոնց է էս։ Մի հատ վերցնենք։ Ահա։ Էսի ինչ է ասում։ 2 պլյուս 1։ Հա, բայց երկու հատ։ Երկու հատ եկալում ես, մի հատ օրդեր։ Հա։ Վերցնենք։ Վերցնենք դե։ Ստեղ լոբի մոբի։ Ստեյք լավ, Lidl-ում պիտի նայենք, ստեյք չկար, ստեյք։ Հետ դառնանք սենց։ Հա, նենց։ Գնացինք, լավ, ժողովուրդ, էլի ճանապարհին բաներ ենք հիշում, նայում ենք։ Ֆրիտ կա հələ տունը, ինձ թվում ա հերիք ա։ Որ պետք լինի, մեր խանութում էլ կա։ Գնացինք։ Մենք հասանք Grand Frais ու այստեղ էլ է լիքը ժողովուրդը։ Դե նորմալ ա, շաբաթ օրը աշխատանքային օր չի, այսինքն աշխատանքային օր ա, բայց դե շատ շատերը շաբաթ օրերը չեն աշխատում։ Դրա համար даже պարկով, օ, այստեղ, հա, լավ էլ տեղ էր, հա, բայց нет։ Արմենի հետ։ Արմենը իր ֆիքս տեղերն ունի։ Սիրում է միշտ նույն տեղը կանգնի, հիմա մնում է այդ տեղը ազատ լինի։ Եվ մենք կանգնենք, բայց իրոք շատ-շատ են։ Նենց այդ ցուրտ է դուրսը, մի մոմենտ էլ անձրև էր գցում, բայց լավ ցուրտ է։ Նույնիսկ ինչքան երևի մի 15 րոպե արդեն մեքենայի մեջ եմ, հələ ձեռքերս սառն է, որովհետև իրոք ցուրտ է։ Այստեղ էլ կանգնեցին, հիմա տեսնենք որտեղ ենք մենք։ Օ, քո տեղը ազատ է։ Իր մշտական տեղը ազատ է, հատուկ իր համար էին պահել, բա։ Ասել են ոչ մեկ չկա, չկանգնես, Արմենի տեղն է։ No, no, no։ Սպասում եմ։ Ես սպասում եմ։ Ես գերադասում եմ մնամ ավտոյի մեջ, նենց ցուրտ է, որ չեմ ուզում սկի ավտոյից ելնեմ։ Խանութում այնքան մարդ է շատ է, չես ուզում խանութ մտնես։ Բժժեցի, հա, ցրտից մտա տաք։ Հիմա տակից կեթամ ցուրտ կակտիվանամ, ոչինչ։ Ոյ, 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 ոյ։ Իջնենք ու մտնենք խանութ։ Տավարի մսերը ստեղ են, բայց մենք արդեն գնել ենք եւ իմաստ չունի նայենք։ Այ տեսեք, սա օրինակ իսկական աղացած միս է։ Էսի որ առնեմ չեմ բաներ մի, բայց այն մյուս մսերը այնպես փորձում որ իսկական չլինեն, չգիտեմ ինչի։ Այստեղ ձուկիկներ են, բայց ձուկ չեմ առնում, որովհետև մի տեսակ ձուկից հոգնել եմ։ Չգիտեմ ինչու։ Սրանք ոչինչ, սրանք վատը չեն, սրանք ալուրով սարքում էի։ Բայց չգիտեմ, երեխեքը կուզեն նորից։ Այ, ես գիտեմ այնտեղ էի, գիտես, չէ՞։ Տավարի միսերից կա, բայց Չէ, չեմ ուզում։ Արդեն առել ենք, հերիք է։ Բավական է։ Ճաշի համար։ Ճաշի համար։ Սոուսով ճաշի։ Ահա, ժողովուրդ։ Եկեք սկսենք արմարի միանգամից։ Հա, էդի չի որ ռեստորանում պատվիրել էիր։ Սրանք արդեն բան, մենաբրոտերն են այդպես։ Հա։ Հա, դու ես սիրում, մենք չենք սիրում տենց բաներ։ Արի մանդարին վերցնենք, հեսա լավ մանդարին ա երևում, մի քանի հատ, ոյ, ինչ պինդ են։ Մանան, աշկիս եղունգներս ջարդելու եմ։ Հələ սպասի տոպրակովը նայեմ էլի մի հատ։ Տոպրակովը համեմատաբար ավելի բան է, արի մի հատ տոպրակով վերցնենք ու վերջացնենք այս մեծ պատմությունը։ Բիբար չէ, բայց էսի եմ ուզում տենամ ինչ է, իջել է գինը։ Հա, իջել է ու էսի լավն է, այսի լավն է, սիրում եմ։ Ես ու Ալյոնան սիրում ենք այս կարտոշկան։ Նույնիսկ երկու հատ կվերցնեմ։ Պյուրեի բանի համար, ֆուրի համար լավն է։ Ահա, ապելսին չենք ուզում։ Ապելսինները սաղ փչացավ, ես թափեցի գնաց։ Մեզնից ապելսին ուտող չի դուրս գա։ Օ, պամելո կվերցնենք, պամելոն ես ու Արմենը սիրում ենք, մաքրում եմ, ուտում ենք։ Արմ, արի, Էսի լավ մանդարին, չէ, էսի օրանջ, սոկի օրանջ։ Արի ամենամեծը վերցրում, հատով ա։ Անեսի դա։ Դա էլի սառն է։ Հա, էլի իսկականից։ Իրականում իրոք մալինա չեմ ուզում։ Չէ, մալինա չենք ուզում։ Օ, ձու հիշի ստեղից նայենք էլի, Արմ։ Կիվի չենք ուզում։ Օ, ինչ մեծ կլուբնիկներ ա։ Ոյ, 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 ոյ։ Չէ, կլուբնիկ չեմ առնում, բայց էլ նայեք ինչ մեծ ա ժողովուրդ։ Բայց հոտը լավն է, Արմ։ Հələ մի հատ հոտը քաշի էլի։ Հա։ Անուշ հոտ ունի, չէ՞։ Բայց չէ, կլուբնիկով ա ուտելու հիմա այս սեզոնին։ Նետ։ Այս սրանից մի քիչ կարելի ա վերցնել։ Անգա ուզում էի փորձել, թե նայ քաղցր ա, թե չէ։ Սրանից մի փոքր։ Համով ա։ Ասի կլուբնիկից 1000 անգամ լավն է այս սեզոնին։ Ահա, վсё, շատ չէ, թե չէ մնալու ա փչանա, հերիք ա։ Հա։ Հո, հո, հո։ Մնում ա հետո չենք ուտում։ Խնձոր երևի մի երկու հատ վերցնենք։ Նանիկը ասել ա, մամա, ինչ առնում ես, քիչ-քիչ, որ չմնա փչանա։ Լավ, մրգերը վերցնենք, հետո նոր կգամ ստե փլավի հարցերը կլուծեմ։ Արի մի քանի հատ խնձոր վերցնենք։ Շատ չվերցնես, որ Նանիկը մեր վրա չբարկանա։ Այս սրանք են լավը, հա։ Չէ, սրանք պյուրե խնձորներ են արդեն երևում է, էսի ա լավը։ Կամ էս դեղին։ Արի երկու հատ, երեք հատ սենց, երեք հատ դեղին, որ ոչ մեկս չնեղանա։ Ես ընտրել եմ արդեն այս երեք հատը։ Ոյ, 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 ոյ։ Օգնեք ինձ, ժողովուրդ։ Նույնն է գինը։ Չէ, առանձին պետք է լցնենք։ Okay, տոպրակ ա պետք։ Այս մարդը որ գնա այն կողմ, մենք տոպրակ կվերցնենք։ Այն կողմը կա։ Այս մարդու գնալ այն կողմը պետք չի։ Այսինքն քաշում ենք, բայց երկու հատ ա պետք, որտեւ այն մյուս խնձորն էլ ուրիշ գին ունի։ Է, չի գալի, ժողովուրդ։ Ահա, всё։ Այն, բայց դու պիտի բացես, գիտես չէ։ Այս մեկն է Ռոզվիի համար։ Կողքն եմ դրել Ռոզվին։ Տեսնեմ ստեղ ինչ կա, մինչև Արմենչոն նայի։ Չէ, ստեղից վերջ։ Գնանք։ Ահա։ Ինձ հետաքրքիր չամանի ո՞րտեղ եմ առնում։ Չամանի։ Չգիտեմ։ Ես չեմ առնում։ Եթե դու առնում ես, էդի չեմ կարա ասեմ։ Ստեղ կա։ Կարող է։ C'est... Pardon. C'est possible. Всё? Ինչ։ Մի էլի ոչ բան չկա։ Դե ինչ որ պետքա ունենք, հետ գնանք, արի միանգամից մակարոնեղենի բաժին։ Ես վերցնեմ մի քանի հատ փլαφիկ մլαφիկ։ Չգիտեմ, չէ, այս անգամ տես չկերան։ Չէ, երևի։ Արմ, ես տամ դուդիկ, լավ։ Մի հատ սրանից, մի հատ սրանից, մի հատ սրանից։ Ահա, առաջ են գնում։ Սրանից Նանիկը չսիրեց։ Էսի ա հետաքրքիր, գիտեք, սենց խխունջի նման, տեսի չէ։ Վերմիշել վերցնում, հա։ Վերմիշել ունենք, պետք չի։ Այն։ Բան եմ վերցնում, կամ էս կողմ, բա ես ոնց վերցնեմ։ Տոմատը չկա, որ առնում էինք շշով։ Էս ներքևն էր միշտ լինում, բայց չկա, տես, վերջացել է։ Լավ, ոչինչ, Lidl-ում կնայենք։ Սենց սովորական տոմատ։ Տենց ունենք, չեմ ուզում տենցը։ Լավ, գնանք տեսնենք ինչ կանաչի ունենք։ Կանաչի վերցնենք, ժողովուրդ։ Ստեղ մտնենք, հա։ Չէ։ Ստեղից չէ, ստեղ մեզի բան պետք չի, այն կողմն ա մեզ պետք։ Սենց կարտոշկա պետք չի։ Չէ, ունենք կարտոշկա, Սամոն մեր խանութից առել էր։ Բրոկոլի ա Նանիկը ուզել, արի մի հատ բրոկոլի։ Հա, վերցրու, շատ մի վերց, էլի մենակ, ինչ կնի։ Նանիկը բրոկոլի ա ուզել։ Բրոկոլի վերցնենք։ Էսի մեզ պետք չի, էսի լավն ա, ոչինչ վատը չի։ Ինձ մի ձեռքով շատ, շատ դժվար ա առևտուր անելը։ Գիտեք, թե չգիտեք։ Ահա, բայց կարողացա, վերցրեցի։ Էս ինչ մեծ բադրջան։ Օ, ինչ հետաքրքիր բադրջաններ են, կլորիկ։ Նայեք էլի, ժողովուրդ։ Լավ տոլմայի բադրջան ա, կլոր։ Լցնեք։ Հա, լցոնես դնես էփի։ Տոլմա ասեցի, մտածեցի, կարելի ա, բայց գիտես կաղամբով տոլմա անել։ Արմ, բադրջան, բիբար վերցնենք։ Երկու հատ կարմիր, երկու հատ կանաչ։ Չէ, դեղին պետք չի։ Նույնն ա, թե Նույնն ա, հա։ Չէ, բայց իրար հետ չենք կարա, չնես կարանք, նույն գինն ունի, դիր, իրար հետ դիր։ Okay, Նանիկը սունկ ա ուզել, մի հատ գնամ սունկ վերցնեմ, մինչև դու էդի լցնես, հիշեցի։ Բայց սովորական կարծեմ սունկ ա ուզել։ Եկեք մեծ վերցնեմ, սնկով, հավով ճաշ եփեմ, էլի։ Մեծ վերցնեմ, բան սարքեմ, սնկով, բրնձով ճաշ։ Կակրաս։ Ահա, այս էլ սենց միանգամից մեծ։ Մեկ էլ ինչքան գազար ասեն, Անիկը 6 հատ։ Ասեց, հաջորդ կես։ Ասեց 6 հատ գազարից ավել չառնեք անգամ։ Կաղամբ, հա, դու մենակ էսի բացի գազար լցնեմ։ Հա։ Լավ, մեր կաղամբը վերցնենք նոր եթանք գազարի հետևից։ Էսի ոնց է, հատով ա, թե կիլոյով ա, կիլոյով ա։ Okay։ Հա, մի հատ է հերիք ա։ Հա, հերիք ա մի հատ է։ Okay, գնանք գազարիկ վերցնենք, Նանիկի գազարիկները։ Տոպլակը ես պոկել եմ քո համար։ Էս էլ տապակած շատ համով ա ի դեպ, քյարավուզ նեխուր, հա, տապակած շատ համով ա ժողովուրդ ձվով։ Փորձեք, չեք փոշմոնի, էս ինչ ա, ոնց որ որդ լինի։ Տոպինամբուրը էս ա։ Էսի գետնախնձորն ա, գիտես։ Հա, հələ հոտ քաշի։ Ես հոտ չեմ առնում։ Հա, ես առնում եմ։ Ինչքան գիտեմ, էսի գետնախնձորն ա, ով գիտի, մի հատ ինձ ասեք, ոնց որ էդի ա։ Բայց էսի չհասկացա ինչ ա, սենց պուճուրիկ, ոնց որ որդիկներ ելնեն։ Չգիտենք։ Ստեղ դեղին։ 4.5 ասեց։ 4.5 կամ 5 հատ։ Նանիկ, չջղայնանաս, 6 հատ գազար ենք վերցրել։ 5 հատ։ Լուրջ 5 հատ ես վերցրել։ Ես կատակ էի անում։ Հիմա մենք ինչ ենք անելու։ Galette des Rois, ստեղից մեզ բան վերցրի։ Ահա, всё, քո պատճառով Նանիկ, ընդամենը 5 հատ գազար ա պահպանվել գալը։ Եղանք խայտառակ։ Պոմոդորի վերցրել ենք։ Ես մի հատ ավոկա կվերցնեմ ու կուտեմ։ Կուտեմ ու լավ կանեմ, բայց ես ինչ չոր են։ Թելեֆոնի տոպրակ։ Հա, ուզում էի ավոկա վերցնեմ, բայց քարի կտոր ա, չէ։ Թելեֆոնի այդ կողմը չկա դեմը։ Էս էստեղ կա։ Սալատ սա։ Օ, բորշը կուտեի, գիտեք, ժողովուրդ, եկեք բորշի համար բան վերցնեմ, ես բաց վերցնեմ։ Շատ փոքր ամանով բորշ է։ Սալատ, սալատ կա։ Էս կողմից։ Ձեռներս սորեր ան տեսավ, հա։ Ահա, ահա, մալադեց։ Մեզ էկիպով աշխատելը, խմբային աշխատանքը ինչքան հեշտ է։ Մենակով դժվար է։ Ուզում եմ ստեից փուչուրիկ երկու հատ բազուկ։ Շատ քիչ։ Բազուկը իմ չի։ Ես գիտեմ, որ դու չես ուզում։ Չէ, շատ չեմ եփի, մենակ իմ ու Ալյոնայի համար, դաժե իմ համար։ Ինչ։ Բորշ։ Իմաց չունի։ Իմաց չունի։ Բայց մի հատ էլ։ Իսկ շատ էս վատ բազուկներ են։ Լավ, բանը, որ կարմիր է մի բորշս։ Էն այն բազուկներ։ Չէ, այնի ռոզի են, դրանից համով բորշ չի ստացվի։ Հա, մեկ էլ փուչուր կաղամբ ուրեմն պետք է գնամ վերցնեմ բորշի համար ու գամ հենց այս կողքից, որովհետև բայց չկա, երեխեք, ուրիշ մեծ են։ Էսի շատ մեծ է բորշի համար։ Եկեք սենց փուչուր վերցնեմ, չպիտի լինի։ Շվանը չի լինի։ Եկեք սենց վերցնեմ։ Էսի ճիշտ է, տոլմա է, հա։ Կեսը տոլմա կանեմ, կեսն է բորշ։ Լավ է։ Всё, գնանք կանաչի սոխ վերցնենք։ Ու երևի թե ձուն էլ ստեղից կվերցնեմ, որովհետև կյախողում որ չկար, էլի լավ չի արդեն։ Էս այնտեղ նայենք, լավ, դու համեմություն ունես, հա, մի հատ ստեից սոխ վերցնեմ կամ։ Հեսա, սոխ վերցնենք։ Այս սոխը լավ է։ Գնացինք համեմ ընտրենք ու գամ։ Всё, ժողովուրդ, մտանք Lidl։ Օй, ամենուրեք այսօր լիքն են։ Անվերջանալի լիքն են։ Չէ, ասացի Ալյոնայի պիցցան ա, բայց չէ, Ալյոնայի պիցցան։ Արմ, սպասի, երկու հատ Ալյոնային պիցցա վերցնեմ, էլի։ Սիրում ա Ալյոնան էս պիցցան։ Այսպես։ Նման մի հատ տոպրակ ճարենք, ժողովուրդ։ Օ, այստեղ չկա։ Թելեֆոն չկա։ Իա։ Հետաքրքիր է։ Լավ, ստեից վերցնեմ։ Ա, սկսեմ։ Փակերի, հա։ Հա։ Այսպես եկավ, հացի քշերից եկավ։ Հա, դե չկար, գիտես, չէ՞։ Հա։ Հա։ Հա, այն կողմի վրա էլ պետք է լիներ, բայց չկար։ Այստեղ հացերն ա, հաց մեզ պետք չի։ Գնացինք։ Ոյ, ստեղ էլ այնքան շոտ են լինում։ Այսօր բողոքից գիրքը բացել եմ։ Pardon, excusez-moi։ Ստեղ ինչ կա, եկեք մի հատ նայենք, տեսնենք։ Կարող է ինչ-որ լավ բաներ լինի։ Այսի կարող է ինչ-որ լավ բաներ լինի։ Ես ուզում եմ այսենց բան սարքեմ, հա, ժողովուրդ։ Հա։ Escalope poulet, non։ Нет։ Հա։ Մի վայրկյան մի հատ ստեղ տեսնեմ ինչ կա, որ ինձ կարող է հետաքրքրի։ Ույ, ույ, ույ։ Ահա։ Չէ, մի հատ հավիկ։ Հավիկ, հավիկ։ Հավի դոշերը վերցրել ենք հավի կրծքամիս, սևում, արդեն հերիք ա։ Ստեղով, չէ, մտնենք երևի թե, որտեղ կարող ա մի բան տեսնենք և հիշենք։ Այո, դատարկություն ա։ Իրոք դատարկություն ա։ Ամեն խանութները էս բաներից ա, գիտեք, չէ, ժողովուրդ, որ ցրտերը ընկել է, ձուն եկավ, սեղի ժողովուրդն է, ձյան վրա մեքենայով քշել չգիտի, ու ինքնըստինքյան ձու խանութներում գոյություն չունի, ընդհանրապես ոչ մի տեսակ խանութում ձու չկա։ Տենց բանով էր տեսել, հա՞։ Հələ մի հատ ինձ ասեք, ով էր տենց բան տեսել։ Օ, այս այն համովն ա, էսի լավն ա։ Սասի մեր սալակն ա, ուզում էի դնեի մեջը։ Եկեք սրանց երկու հատ վերցնեմ, որտեւ բոլորս էլ սիրում ենք սրանից, նույնիսկ փիսիկները։ Չեք հավատա, բայց նույնիսկ փիսիկները սա սիրում են։ Ահա։ Ինչ ես տեսել։ Հավանել։ Չէ, չէ։ Տենց ես ուզում։ Վերցրու։ Եթե տենց ես ուզում, մի հատ սրանից վերցնեմ, երեխեք ուտում են։ Էսի մեր կոֆեից է հենց։ Հա։ Ավել ա ոնց որ թե, որտեվ գրած է 20% պլյուս ա։ Վերցնում ես։ Այստեղից ոնց որ թե բան չկա։ Սալյամին ո՞րն ա, այն յուղոտ երշիկը, հա։ Եթե լինի, հա, հեսա։ Երկու հատ ա մնացել։ Հա, վերջի երկու հատը։ Սով ա սկսում, արմաշկիս։ Սով ա սկսում, ոչ մի բան չկա խանութներում։ Սես ձունը, որ մի հատ էլ ձուն եկավ, հավատա, որ վերջ։ Մենք կմնանք, ձենից չի, բա ինչից ա։ Օ լա լա։ Չեմ կարող հարցնել խանութ։ Էդի լավ չի։ Էդի շատ վատ ա։ Նանիկը պարմեզան էր ու տես մեծ ֆետաները XXL ինչքան ա։ Ինձ ոնց ծառում է։ Հա, բայց տես, ինձ թվում ա լավ էժան կլինի, գիտես, չէ՞։ Բայց գինը չկա։ Հա, միշտ էժան ա լինում, որ սենց XXL ա գրած լինում։ Բայց չկա գինը։ Էսի Ալյոնայի պանիրն ա։ Բուրատա չէր ուտում, չէ՞։ Ա, չէ, ինչ բուրատա են ա վերևն ա գրում։ Վերցնենք, կարող ա ուտի պանիր։ Վերցրել եմ, վերցրեցի նոր։ Չէ։ Բայց ի՞նչն է տարբերությունը իմ վերցրածի ու դրա։ Գիտեմ ինչ է։ Հեն ա, նույնից եմ վերցրել, նայ, ես։ Հա, ուրեմն նույնն է, այս XXL է, նույնն է, չէ՞։ Հա, նույնը, նրա մեջ էլ է այդքան։ Հա։ Պանիրի համար էի մտածում, բայց չգիտեմ։ Չէ, էդի չի։ Էդի չի, լավ, գնացինք, եթե էդի չի, բայց ու ինչքան շոտ է ժողովուրդը, նայեք, լիքն են։ Հա։ Մտնենք, նայենք։ Այ, մերսի։ Йո։ Ստեղից բան պետք չի, չէ։ Մեզ, մեզ, չէ, էսի գուդա պանիրն է, չեն ուտում։ Նանիկը պարմեզան պանիր է ուզել, բայց երևի այն մյուս կողմի վրա յոգուրտ ա քեզ պետք։ Սմետանը հեսա, մի հատ սմետան վերցնեմ։ Կարելի է սպասի եփել, հա, լավ ցուրտ եղանակ ա սպասի։ Հա, երևի սպաս եփեմ։ Հա, ասում եմ, էսի եփեմ, էնի եփեմ, էնի եփեմ, էսի եփեմ։ Բայց դե, հա, կդնեմ։ Բայց մնում ա հասցնեմ այդ սաղ եփեմ։ Մի հատ էլ։ Նանիկն էլ ա ուտում։ Ես էլ եմ ուտում։ Նենց չի, որ ես չեմ ուտում։ Չէ, ես սմարոդինան եմ սիրում։ Սմարոդինան։ Դու աշկից դու էլ ես սմարոդինը սիրում։ Ես էլ ասում եմ, ով ա ուտում։ Էս ով ա մեր տան մուկը, հա։ Այստեղ պետք չի, այն բաներից, պանիրներից։ Այն կողմ պետք է այդ հանք, հա։ Ստեղից մեզ բան պետք չի, արի ժամանակ չկորցնենք այսօր։ Հա, այսօր ես վրազն եմ։ Պանիրները ստեղ։ Պանիրները ստեղ ա, համեմունք պետք ա վերցնենք, ածեռոցիկ, ալյուր։ Ինչ պանիր ես վերցրել։ Դատարկություն ա, բան չկա։ Արմ, ալյուր չկա, դու ինձ չթողեցիր ես ալյուր ընդից վերցնեմ։ Ալյուր կա։ Երկու հատ են էլ բաց, օլալա, չեղավ, Արմեն։ Բա ինձ ալյուր ա պետք գալու։ Լավ, Սամոյին կուղարկեմ։ Պետք ա ինձ, պետք ա ես քեզ չլսեի ու կյախվողից իմ պանիրը վերցնեի։ Տեսա՞ր, ժողովուրդ, հələ ստե նայեք։ Դատարկություն ա։ Պանիրն էի նայում, որ ճիշտն ասեմ, անկեղծ լինեմ։ Չէ, Նանիկն ա ուզել պարմեզան։ Ինքս էս փուչուր տոպրակով ա լինում, մանր փշուր պանիր ա։ Պետք ա կարդաս վրան։ No, պարմեզան։ Դե նույնն է։ Չէ, չէ, պարդոն, պարմիջանո։ Այլի պարմեզանն ա, պարմիջան։ Սպասի, ոնց որ ստեղ ա, գտել եմ, ոնց որ ան։ Ոնց որ թե գտանք։ Oui, հեսա։ Գտանք։ Où la mascarpone? Всё։ Մա գնանք համեմունքները վերցնենք։ Հա։ Այդ լավ չի։ Ալմե պանիրը ստեղ կարա լինի, հա։ Ստեղ ահենա կա։ Գտա, լավ, հեսա։ Ասա Ալոնայի պանիրը։ Էդի ա, Cœur de Lion, հեսա։ Բայց էդի չի։ Հայդե ինչ տարբերություն։ Կարևորը ուտում ա։ Հիմա մենք որ ժամանակ չենք ծախսելու ժամերով, մանկանք ուրիշ ձևի։ On va pas faire beaucoup de tiramisu. Հա, վանիլ ունեմ, վանիլ չեմ ուզում։ Excusez-moi, bonjour, vous avez pas de farine en stock? Non, justement, c'est là, désolé. Ouais, je suis désolé. Ouais, il y a un problème de stock en ce moment. Չկա։ Нету, ժողովուրդ։ Даже ձեթ չկա։ Էս ինչ ձեթ ա։ Ձեթ լավ մեր խանութից կվերցնեմ։ Նույնիսկ ձեթ չկա, էդի լավ չի, հա։ Մի հատ ձեթունի ձեթ վերցնեմ։ Նույնիսկ ձեթ չկա, տենում ես։ Սովորական։ Հա, մեր խանութից չէ։ Էսի ուրիշ ա, կոլզան չի։ Լավ, երկու հատ։ Երկու հատ վերցրու, մեզ պետք ա համեմունքներ, սա։ Մեզ պետք ա սա։ Ար մի քիչ առաջ արի, որովհետև, ահա, մեզ պետք ա սա։ Մեզ պետք ա այս սրանից մի հատ, Նանիկը ուզել ա։ Սիբուլետ։ Աղ ունենք հələ որ, в принципе։ Սիբուլետ, հա, այս բազիլիկից մի հատ։ Всё, լավ։ Մեկ էլ ուզում էի, տես, ստեղ էլ ա դատարկ։ Այն շշով սոկերը չկա պամիդորի։ Լավ չի։ Կարող է հետո աղ էլ չլինի խանութներում։ Այ մի հատ на всякий աղ վերցրու, արդեն աչքս վախեցավ։ Չես ուրիշո։ Այ քեզի բան։ Մեր խանութից ա պետք։ Սամոյին ուղարկեմ, վաղը մեր խանութից գնա առնի երևի։ Թե չէ, սա լրիվ խայտառակություն է։ Լավ, ստեղից արի դուրս գանք, գնանք, կապրիզնիություն ա անում, չի էլ ամաչում։ Սոկ ես վերցնում։ Всё, իմ համար, էս ինչ լավն ես, ով ունի քո նման, մենակ ես։ Pardon, excusez-moi։ Էդի ում համար ես վերցնում, չասես իմ։ Չասես իմ։ Ես տենց բան չեմ խմում։ Ինչի ինձի մի հատ, ձեզ երկու հատ։ Դու մենակ ես, մենք երկու։ Գոնե ասեիր քոն 2 լիտր ա։ Էդ էլ ես վերցնում։ Էս բան, կապրան։ Հա, ինքը սենց շշով ա սիրում։ Օй, էս ինչ թեթև բան դրիր իմ ձեռը։ Օխ, ձեռս պոկվեց։ Լավ, գնանք, անձեռոցիկ չունենք մենք, կան։ Անձեռոցիկ վերցնենք։ Ինձ մեկ էլ պետք ա ձեռնոց։ Բայց դե ձեռնոց չկա։ Ինչ? Թաց պետք չի։ Թաց չէ, ձեռնոց չկա, չէ՞, ստեղ, ոնց նայում եմ։ Չէ, չկա։ Լավ, մի հատ սրանից վերցնեմ, սի չէ, որ վերցնում եմ 31 էր, 30։ Կարծեմ, բայց էս հիմա այսի է։ Սա չկտրած է, էսի։ Իսկ էսի կտրած է արդեն, որ գրած է սենց 30 հատ, էսի կտրած է։ Ինձ կտրածն ա պետք։ Էս ինչ թազա անձեռոցիկներ են ստացել։ Ինչ էլ էժան գներ ա։ Խայտառակություն ա։ Լավ, գնացինք ստեղից էլ, մտնենք բիսկվիտների բաժին ու գնանք երևի թե։ Ես ոչ մի բան չեմ կարա թխեմ, քանի որ ձու չկա ոչ մի խանութում։ Ինքնըստինքյան, եթե դու ուզում ես առավոտները ինչ-որ բան ուտես, ինչ-որ քաղցր մի բան, որով կարող ես սնվել և գնալ աշխատանքի, ուրեմն պետք է քաղցր առնես։ Ժողովուրդ, փրկվել եմ։ Ինչ լավ ա, որ ձու չկա։ Չի լսում ինքը։ Ձու չկա, թխել չկա, թխել չկա, հոգնել չկա, թխել չկա, ուտել չկա։ Այսինքն ես չեմ ուտի։ Սրանցից վերցրեցինք։ Չկա։ Մեր կոֆեից չկա, յո։ Ո՞վ ա գողացել մեր կոֆեները։ Սպասի, տեսնենք այստեղ ինչ կա, որ երեխեքը ուտում են, են հյուսերից չկա, ոնց հասկացա։ Մենակ էս ա։ Լավ, էս սրանից մի հատ վերցնենք։ Ուտում են սրանից։ Всё, երևի արի ստեղից, գիտես։ Հա, սենց հաց էին ուզել երեխեքը։ Բայց առանց սեզամա, բայց ոչինչ կլինի։ Մենք Աստեղ բան չի նայեցել։ Հա, այդ էի ուզում ասեի, մտնենք նայենք երևի։ Այս 4, 4 հերիք ա։ 8։ Հերիք ա։ 8 հատ։ Հա, գնանք նայենք, հա։ Թե ես գնամ արագ նայեմ գամ, հերթ կայնես։ Ոնց ես ուզում։ Հա։ Դե գնաց։ Հա։ Ամենահետևը։ Չէ, հա, լավ, ոչինչ։ Մի անգամ էլ սենց կուտեմ։ Օ, ինձ մի հատ սրանից վերցրու, էլի, բայց էս կոմինից, որ մալոչնի ա։ Հա։ Նույնը չէ՞։ Չէ, էնի սև շոկոլադ է, էսի կաթնայինն ա։ Ես սիրում եմ էսի։ Սենց էլ կա, դեղին։ Չէ, էդի բան ա, էդի ուրիշ ա։ Գնանք մի հատ նայեմ, տենամ մսից կա, ստեյքից, որովհետև չկար բանում, Կյախվողում չկար, հիշում եք, անցած անգամ Լեկլերից առա, Խառը, դատարկ, աղքատ խանութ։ Իսկականից որ աղքատ խանութ ա դարձել։ Սի պաղպաղակներն ա։ Չէ, ինձ թվում ա էդ էլ չի լինի, հա, թե կա։ Չէ, չկա, էսի սոխովը չի։ Ես սոխովն էի վերցնում։ Էսի ուղղակի ա։ Դա բերեք վերցնենք, թող իրանք համեմեն, դնեն դուխովկա, եթե կուզեն։ Ինչ անեմ, չկա, այն մեր սիրած ստեյքից չկա։ Ուզենք, չուզենք, սա ենք վերցնում։ Չէ, ես ոչ բան չեմ ուտում։ Դու ոչ մի բան չես ուտում։ Հատկապես քաղցր։ Հատկապես քաղցր։ Հələ մի հատ նայ ստե ու ասա, դու քաղցրակեր չես։ Չէ։ Բան եմ վերցրել, ասում ա ես չեմ ուտելու։ Անի տղա, հələ մի հատ պրոստը հայացքով նայես, էլի։ Եղավ այն օրը բան էի նայում, Ասում ոնց կուտեմ, որ դու չես ուտելու։ Որ սկիպ տոպրակը չի լինում։ Այն անգամ մարդը բան անում, զակազ ա տալի, կնոջն ասում ա, կուտես, այնտեղ կարտոշկա ա, համբուրգեր ա, կնիկն ասում ա, չէ, ես տես բաներ չեմ ուտում, յուղոտ ա, այս այն ա։ Մի 1000 անգամ հարցրեց, երդվել տվեց։ Ինչի, որովհետև ամեն անգամ ասում ա, չէ, բայց հետո երբ որ զակազը գալիս է, ինքն ա սաղ ուտում։ Կինիկը մութ ընկավ արդեն։ Հիմա Արմենինն ա։ Ասում ա, ես ուր ա։ Ասում ա, ես սրանից չեմ ուտելու, հիմա կտեսնենք։ Բայց ես էսի թողնում եմ ավտոյի մեջ, որովհետև ուզում եմ ուտեմ, սովածացել տեսակ։ Քաղցրի պակաս ունեմ։ Վերջ դասավորենք մի հատ մեր վեշ մեշոկը ու գնանք տուն։ Ժողովուրդ, մենք հասանք տուն, մեր վեշերն ա։ Այս աղջիկը սոված է, իր ուտելիքին ա սպասում, բայց ինչի մեջ ա քո ուտելիքը, այ դա հարց ա։ Լունочка, պանունочка։ Հա։ Ով ա գալի գտնի։ Ով ա գալի գտնի Լունայի կրոկետը։ Ժողովուրդ, ուր ա։ Էսի Grand Frais-ն ա։ Ստեղ կար առնի, ստեղ քաղվողի բաներն ա ոնց որ թե։ Մեկ էլ ստեղ։ Ստեղ չկա։ Էլեն։ Էլեն չո։ Կամ էլ Սամվել չո։ Արի կրոկետ լգցի էլի տղես։ Իսկ չի լինի։ Չէ, էսի Grand, այ, չէ, էսի Grand Frais ա։ Բա ուր ա։ No, Grand Frais ա ու կյախվող ա։ Խառն ա։ Հենա, դե ա հենց։ En plus, Նիկոյին ահա, всё, անգամ քեզ չէ։ ահա, всё։ Էս էլ երեխեքն են սարքել, մինչև մենք խանութում ենք եղել, Էլենն ու Սամոն, հələ նայեք ինչ ճոխ ռուլետ են ստացել ժողովուրդ։ Ես կերա, հələ հիմա մի հատ էս ռուլետի անտիրությունը նայեք։ Իրոք ընտիր ռուլետ եք ստացել երեխեք։ Ինչ լավ փափուկ ա։ Հələ Հա։ En plus, il est bon. Tant քաղցր է։ Շատ քաղցր ա, բայց համով ա։ Էս մեր խառը տան վիճակին չնայեք, էսի Էլենչոն ու Սամոնչոն են արել։ Ենք արել։ Խառնել եք սաղ տունը, բա ես սենց էի թողե գնացել։ La vaisselle դատարկած ու լցրած։ Հա, լավ, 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 լավ։ Օ, ի՞նչն եք ալա մաքրել, մի րոպե, ի՞նչն եք ձեռքով մաքրել։ Բա էսի, ի՞նչ ա էս։ Բարի։ Չէ, լավ եք արել, սարքել եք, ապրեք։ Բայց դուք հիմա այսօր դուրս եք գալու։ Չէ՞։ Ուրեմն կարանք անենք։ Դե ինչ ժողովուրդ, էս վլոգը այսքանով ավարտեմ։ Մեր վեշմեշոկը դասավորենք խալադելնիկներով, մալադելնիկներով։ Մենք էլ մի հատ կոֆե խմենք։ Օ, ես ուզում եի ասի, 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 Արմենը կասի, ասի, Արմենը կասի կոֆե։ Անպայման կոֆեն պարտադիր է։ Արմենը առանց կոֆե, ինչպես առանց արև։ Ձեզ հաջողություն։ Լավ մնաք։ Այո, մենք էլ անցնենք հաջորդ փուլին, ստեղ խմոր եմ արել, բայց դա կլինի հաջորդ վլոգում։ Դե լավ, ինչպես միշտ, պաչիկ։ Բարի։